İnsanlar yiyor, tekrar olurdu. İnsanlar mantık yapıyor. Biz nereye bir tane Դա ոստիկանները ծեցել են քաղաքացիների ծեցել են լրագրողների ծեր դիտորոշում։ Իհարկե բան։ Ինչպես կարող է դիտորոշումս լավին։ Պետ չի հրահրել։ Իսկ հրահրողներ գտնվում են եւ հրահրում են։ Կարծում եք լրագրողները հիշում են ծույցի մասնակիցների մեջ կան մարդիկ, որոնք հայտ չեն։ Մեր խաղաղ ծույցը, մեր այս հրաշալի երիտասարդությունը, որ պարում երկնում, ես էլ որ իրայցում։